Bari diz meseleli haline kesner. Huysun emlavek. Mayıs uyku yeterim maddeli mi karagortel kutsun zeset kiselu hamar. Ուրեմն հիշում եք արդեն, որ մարտ ամսից մենք կորոնավիրուսային խնդիրների մեջ ենք եւ ապրիլ ամիսը ըստ էության ամբողջությամբ անցկացրինք արգելափակման տրամաբանության մեջ եւ ամենակարևոր խնդիրը, որ մենք այդ ընթացքում ունեցանք կապված էր մեր տնտեսության հետ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ տնտեսությունը արագ տեմպերով կհավիժում է եւ ըստ էության ապրիլին մենք արձանագրեցինք, որ Հայաստանում փակվել է 71471 աշխատատեղ, պատկերացնում եք 71471 աշխատատեղ։ Այս եւ մի քանի այլ տվյալներ վերլուծելով մենք եկանք այն եզրակացության, որ այսինքն վերջնականապես համոզվեցինք, որ մենք պետք է որթեգրենք կորոնավիրուսին զուգահեռ ապրելու ռազմավարություն, որովհետև հակառակ դեպքում, եթե մենք ամբողջությամբ կենտրոնանանք միայն ու միայն առողջապահական սեգմենտի վրա, մենք ոչ թե տնտեսական անկում կունենանք, այլ տնտեսական փլուզում կունենանք, եւ մենք որոշեցինք գնալ ահա այսպիսի ճանապարով, որպեսզի թույլ չտանք տնտեսության փլուզում։ Բայց ես հիմա եթեր եմ մտել, որպեսզի ասեմ, որ այս մոտեցումը արդեն ըստ էության հիմնավորում է իր ճշմարտությունը, որտեղ դուք գիտեք, որ ամեն ամսվա 20-ին ներկայացվում է նախորդ ամսվա եկամտային հարկի հաշվետվությունները պետական եկամուտների կոմիտե, եւ ես այսօր առավոտվանից մենք աշխատում ենք մայիսի տվյալների վրա, եւ մեծ ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ ահա մայիսին, երբ որ մենք որոշեցինք լոկդաունի քաղաքականությունը չշարունակել, 50094 աշխատատեղ վերականգնվել է։ Ընդ որում ես խոսում եմ միայն վճարվող աշխատատեղերի մասին, որովհետև մեր վիճակագրության մեջ կան աշխատատեղեր, երբ որ մարդը դե յուրե աշխատում է, բայց դե աշխատավար չի ստացվում անստանում, այսինքն զրոյական հաշվետվություն են ներկայացնում, եւ հետեւաբար հիմա շատ կարեւոր է արձանագրել, որ մայիսին 50094 աշխատատեղ վերականգնվել է, եւ այսօր մենք Պետեկամուտների կոմիտեի նախագահի հետ քննարկում ենք, եւ աշխատատեղերի վերականգնման պրոցեսը ըստ էության շարունակվում է, եւ սա թերևս վերջին շրջանի մեր ունեցած ամենակարևոր լուրն է։ Բայց իհարկե դեռ սա չի նշանակում, որ մենք այդ տնտեսական բարդությունը հաղթահարել ենք, սա նշանակում է, որ մենք վերականգնման պրոցես ենք սկսել։ Հիմա այդ վերականգնման պրոցեսը պետք է շարունակենք, որպեսզի կարողանանք նոր տնտեսական ցուցանիշների հասնել։ Բայց հիմա այսօրվա իմ ուղերձի ամենակարևոր հատվածը ի՞նչն է, ինչի մեջ է։ Տեսեք, մենք ես դեռևս, երբ որ վարչապետի կեցավայրից էի, ուղիղ բրիֆինգներ էինք անում, դեռևս այն ժամանակ ասի, որ մենք ըստ էության քայլում ենք եւ քայլելու ենք դժոխքի միջով, եւ նկատի ունեի հենց այն, որ մենք ցավոք սրտի ամենօրյա ռեժիմով կորոնավիրուսից մահվան դեպքեր ենք ունենում, բայց այսօրվա տնտեսական ցուցանիշները, որը անկեղծ ասած իրենց լավատեսությամբ ինձ համար շատ անսպասելի են, եւ ուզում եմ ասել, որ այս վիճակագրությունը չի կարող կասկածելի համարվել մի պարզ պատճառով. այն ձևավորվում է գործատուների կողմից ներկայացրած հաշվետվությունների արդյունքում, այսինքն իրենք ասում են, որ այսքան աշխատավարձ ենք հաշվարկել, եւ դրա դիմաց իրենք հարկեն վճարում, այսինքն իրենք ինչքան շատ գրեն, այս թիվը այնքան ավելի շատ հարկեն վճարելու, եւ հետեւաբար գործատուն որևէ շահագրգռություն չունի եղածից ավելի շատ վճարելու,
վճարելու, այո, եւ գրելու, եւ ես այն դեպքը չէ, երբ որ վիճակագրությունը ձևավորվում է պետական մարմինների կողմից։ Այս դեպքում վիճակագրությունը ձևավորվում է բիզնեսի եւ գործատուների կողմից։ Եվ հիմա ինչն է ամենակարևոր ուղերձը։ Սա ինձ եւս մեկ անգամ համոզում է, որ մենք պետք է մաքսիմալը անենք այդ լոկդաունի վերադառնալու անհրաժեշտությունից խուսափելու համար, որովհետև դա ասում եմ, որ առողջապահական առումով, այո, մենք թվերի որոշակի նվազում ունենում ենք, բայց տնտեսական առումով կարող է այնպիսի կոլապս լինի, որ մենք չկարողանանք տասնամյակով նույնիսկ վերականգնել։ Եվ ելի ուզում եմ վերադառնալ այդ հարցին, ես հույս ունեմ, ես ուզում եմ մենք պայմանավորվենք, որ մենք լոկդաունի քաղաքականության վերադառնալու անհրաժեշտություն չունենանք։ Իսկ սրա համար հարկավոր է մեկ բան սիրելի ժողովուրդ, որ մենք հակահամաճարակային կանոնները պահենք, ճշգրիտ կրենք դիմակներ, մաքրենք, հաղթանենք կամ լվանանք մեր ձեռքերը բարբերաբար եւ պահպանենք սոցիալական հեռավորություն։ Եթե մենք այս կանոնները պահենք, ես արդեն այս մայիսի տվյալները լավատեսություն են տալիս, որ մենք շատ արագ, ու շատ արագ չէ, բայց բավականաչափ արագ կունենանք որոշակի վերականգնում։ Պետիկամուտների կոմիտեի ներկայացրած մյուս տվյալները ցույց են տալիս, որ առևտրի շրջանառության ծավալները նույնպես վերականգնվում են, եւ մենք պարտավոր ենք միասին այս տնտեսական տեմպը պահել եւ սկզբից վերադարձ կատարենք, այսինքն կորցրածը հետ բերենք եւ հետո իհարկե նոր տրամաբանություն զարգացնենք։ Իհարկե մենք սա ընդհանրապես այսօրվա իմ ուղերձը դա էր, որ տնտեսական առումով հսկայական էֆեկտ է ունեցել մեր քաղաքականությունը մայիսի, բայց ցավոք մայիսին մենք հակահամաճարակային կարգապահության լավ ցուցանիշներ ցույց չենք տվել։ Հիմա մեր ցուցանիշները հակահամաճարակային կարգապահության կարծես մի քիչ լավացել են, բայց ելի մեր հակահամաճարակային իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Եվ եթե հանկարծ աստված չանի, մենք ստիպված լինենք, այնքան մեր թվերը մեծանան, որ մենք ստիպված լինենք լոկդաունի գնալ, դա ասում եմ, մենք ելի կկորցնենք գուցե անգամ ոչ թե 71, այլ 150,000 աշխատատեղ, եւ այս պարագայում գուցե թե վերականգնումը կամ արագ չլինի, կամ ընդհանրապես հնարավոր չլինի։ Եվ ուրեմն ձեզ կոչեմ անում կրկին նույնն է իմ կոչը՝ պահել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն եւ պարբերաբար հաղթահարել ձեռքերը։ Եվ իմ այսօրվա ուղի եթերի հիմնական իմաստն այն էր, որ ապրիլին կորսված 71,471 աշխատատեղերից մայիսին 50,094-ը արդեն վերականգնվել է։ Ես ուզում եմ հավատամ, որ հունիսին այն մնացած հատվածն էլ կվերականգնվի։ Իհարկե մենք առաջիկայում տնտեսական մեր ֆորմատով կքննարկենք այս ինֆորմացիային, ինչպես ենք արձագանքելու եւ ինչ ենք անելու տնտեսությունը ավելի խթանելու համար, բայց որպեսզի մենք հանգիստ այս թեմայով կարողանանք աշխատել, դուք բոլորդ, մենք բոլորս ինձնից սկսած պետք է պահենք հակահամաճարակային կանոնները, եւ այս ինֆորմացիան իրականում բավականին լավատեսական է, սիրելի ժողովուրդ, ես հավատում եմ, որ մենք կարող ենք պայմանավորվել, եւ այդ պայմանավորվածությունը հանում մեր երկրի ազգային պետական մեր ժողովրդի շահերի միասին մեզնից յուրաքանչյուրի անձնական հետաքրքրություններից առողջապահական եւ մեր ժողովրդի ընտանիքի շահերից ելնելով մեր ընտանիքների սիրույն պահպանել այդ կանոնները։ Այսքանն էի ուզում ասել, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, ծառայում եմ բոլորիդ եւ շատ խնդրում եմ, կարեք դիմակ, պահեք սոցիալական հեռավորություն եւ պարբերաբար հաղթահարեք ձեր ձեռքերը։ Եվ իհարկե շատ հաճելի էր, որ ես այդ դիմակ բաժանելու երկու ակցիաների շրջանակում շատ ջերմ շփում ենք նաեւ ունենում, ուղղակի ինձ անընդհատ մտահոգում է, որ երբ որ ես դուրս եմ գալիս դիմակ բաժանելու, սկսվում ամարդկանց կուտակումներ, ինչ
ինչը ընդունելի չէ հակամաճարակային իրավիճակի պայմաններում, բայց երևի թե չի բացառվում, որ ես նորից այդ ակցիաներն անեմ, ուղղակի հնարավորինս կարճ, որ մարդկային կուտակումներ որևէ կերպ չառաջանան։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, զինվենք լավատեսությամբ, բայց այդ լավատեսությունը կյանքի կոչելու համար մեզնից յուրաքանչյուրը անելիք ունի։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես։ Լավ եղեք։